Երեկվա խաչբառը, ամբողջությամբ լուծված, 10 հարց, մեկը մյուսի հետևից։ Հարց 1, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում աստիճանների շարքը, որով մարդիկ բարձրանում կամ իջնում են հարկերի միջև։ Պատասխանը՝ աստիճաններ։ Հարց 2, ուղղահայաց։ Ո՞ր արևադարձային պտուղն ունի կարծր կեղև, սպիտակ միջուկ և հեղուկ ներսում։ Պատասխանը՝ կոկոս։ Հարց 3, ուղղահայաց։ Ո՞վ է թռիչքի ընթացքում կառավարում ինքնաթիռը կամ այլ օդանավը։ Պատասխանը՝ օդաչու։ Հարց 4, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում երկար կտորը, որը կրում են պարանոցի շուրջ, տաքանալու կամ զարդարվելու համար։ Պատասխանը՝ շարֆ։ Հարց 5, ուղղահայաց։ Ո՞ր խոհանոցային սարքն է տաքությամբ կարմրացնում հացի շերտերը։ Պատասխանը՝ տոստեր։ Հարց 6, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում այն վայրը, որտեղ ընդունում և ուղարկում են նամակներ ու ծանրոցներ։ Պատասխանը՝ փոստատուն։ Հարց 7, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում բաց խոտածածկ տարածքը, որտեղ հաճախ վայրի ծաղիկներ են աճում։ Պատասխանը՝ մարգագետին։ Հարց 8, հորիզոնական։ Ո՞ր փոքր կենդանին է հայտնի իր փարթամ պոչով և ընկույզ հավաքելու սովորությամբ։ Պատասխանը՝ սկյուռ։ Հարց 9, ուղղահայաց։ Ինչպե՞ս է կոչվում պարանոցի շուրջ կրող զարդը։ Պատասխանը՝ վզնոց։ Հարց 10, հորիզոնական։ Ինչպե՞ս է կոչվում թափանցիկ տարան կամ հատուկ վայրը, որտեղ պահում և ցուցադրում են ձկներ ու այլ ջրային կենդանիներ։ Պատասխանը՝ ակվարիում։ Սա երեկվա խաչբառի ամբողջական լուծումն էր։ Լրացրեք այսօրվա խաչբառը կամ հինները, մուտքագրեք կամ լրացրեք ձայնով։ Հղումը մեկնաբանություններում է։